2024 և 2025 թվականներին Գավառի Հենրիկ Թալելյանի անվան երաժշտական դպրոցին համայնքապետարանի կողմից կապիտալ և ընթացիկ դրամաշնորհներ են հատկացվել՝ դպրոցում առկա խնդիրներին լուծում տալու նպատակով։ Ֆինանսական հատկացումները կատարվել են համայնքի բյուջեից։ Դպրոցը դրամաշնորհով ձեռք է բերել անհրաժեշտ գույք, տեխնիկա և երաժշտական գործիքներ։ Տրամադրվող գույքը, պարագաները հիմնականում միտված են ապահովելու երաժշտական ուսումնական գործընթացը, մասնավորապես, օրինակ, երաժշտական դպրոցի համար մենք այս տարի ձեռք ենք բերել 4 գործիքներ, որոնք անհրաժեշտ են եղել և ուսումնական ամբողջ գործընթացի համար, և այն նպատակները, որ դրել է երաժշտական դպրոցը իր առջև՝ ունենալ նվագախումբ, ապահովել միջոցառումների բարձր որակը, և մենք այդ գործիքները ձեռք ենք բերել իրենց համար։ 2024 թվականի 1 միլիոն 360 հազար դրամ կապիտալ դրամաշնորհով դպրոցը ձեռք է բերել սառնարան, 3 գրասեղան, խոսափող, պլաստիկ դհոլ, պահարան, բազմոց, բազկաթոռ, հայելիներ և ջահ։ Սա լավագույն միջոց է դպրոցի կարիքները հոգալու համար, որը նաև իր հերթին նպաստում է ուսման որակի բարձրացմանը։ Շնորհակալություն համայնքապետարանին, շնորհակալություն պարոն Մարտիրոսյանին՝ դպրոցը մշտապես ուշադրության կենտրոնում պահելու համար։ Դպրոցին դրամաշնորհային հատկացումներ են կատարվել նաև 2025 թվականին։ 700 հազար դրամ կապիտալ դրամաշնորհով ձեռք են բերվել երաժշտական գործիքներ՝ կիթառ, կախոն, սաքսոֆոն և բաս-դուդուկ։ Նույն արժողությամբ էլ ընթացիկ դրամաշնորհով երգչախմբի համար համապատասխան հագուստ և խոսափողի հենակ է գնվել։ Ալվարդ Մանուկյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։